Բարձր արգելի հետևորդներ, ինչպես եւ խոստացել եմ, ամեն առավոտն էլ ցես է ընթերցենք մամուլը եւ մամուլի կարգորագույն հրապարակումները, այսօր եւս շարունակում ենք մամուլի տեսությունը եւ այսպես ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այսօրին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությունն հարցի քննության են հրավիրվում ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներ։ Մեծ հասած տեղեկություններով իրավապահները պատգամավորներին հարցի քննության են հրավիրում 2022 թվականի մայիսին սկսված դիմադրության շարժման բողոքի ակցիաների ժամանակ գրանցված բռնության դեպքերի մասով։ Դրանց մասով քրեական վարույթ են հարուցվել քրեական դատավարության օրենսգրքի 149-րդ հոդվածով, որը վերաբերում է բռնության գործադրելով պաշտոնական լիազորությունների չարաշահելու։ Սա իշխանությունների կողմից ըստ էության ձևական կողմի պահպանումն է, քանի որ ամիսներ շարունակ որևէ պաշտոնյա ոստիկանության ներկայացուցիչ պատասխանատվության չի ենթարկվել, սրան զուգահեռ շատ արագ իշխանությունները մեկուսացրել են ընդդիմադիր բազմաթիվ գործիչների։ Հրապարակ օրաթերթը գրում է, որ Հայաստանի Հանրապետության 7-րդ նախագահ Սերժ Սարգսյանի փոսա Միքայել Մինասյանի նկատմամբ միջազգային հետախուզումը հանվել է եւ նա հիմա կարող է ազատորեն այս կամային երկիր գնալ։ Հիշեցնենք, նրա նկատմամբ դեռևս 2025 քրեական հետապնդում է սկսվել Պետականության կոմիտեն ապօրինի հարստացման մեղադրանքով, ապա Մինասյանի նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Արցախում ստեղծվել է ապակհաղաքական շարժում հանուն Արցախի պաշտպանության անունով։ Շարժումը հավակտում է դառնալ նոր Ղարաբաղ կոմիտե կամ Արցախյան շարժում 2 եւ կրկին միավորել համայն հայությանը։ Գլխավոր նպատակն է որևէ պարագայում ցույց տալ, որ Արցախը կրկին բռնակցի Ադրբեջանին։ Շարժման գաղափարն ապակուսակցական անհատներն են, սակայն մեզ ասացին, որ շարժմանը կարող է միանալ նաեւ կուսակցականներ։ Հաստորատերթի տեղեկություններով Բրյուսելյան եռակողմ հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը Երևանում շատ ներխազող խորհրդակցություն է անցկացրել, որի ժամանակ հանգամանալիս ներկայացրել է ձեռքբերված պայմանավորվածություններն ու քննարկված հարցերը։ Մասնավորապես, ինչպես փոխանցում է թերթի աղբյուրը, Փաշինյանը հանձնարարել է արագացնել այսպես կոչված խաղաղության համաձայնագրի տեքստային հատվածի հետ կապված աշխատանքները, որպեսզի մինչև նոյեմբերի կեսերը ունենան նախնական տարբերակը։ Հրապարակ օրաթերթը գրում է, բարձրաստիճան զինվորականների նկատմամբ սկսված հետապնդումներն արգելակվել են։ Հիշեցնենք, որ օգոստոսի 31-ին կալանավորվեց Արցախի պաշտպանության բանակի հրախտի հրամանատար Արցախի նախագահի գլխավոր խորհրդական Միքայել Արզումանյանը։ Նրան մի քանի դրվագով մեղադրանք առաջադրվեց։ Մեկը Շուշի քաղաքի վարագիծ շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում ամփոփ վերաբերմունքի հայտեր ասած Շուշի Արզումանյանն է հանձնել։ Սեպտեմբերի 2-ին էլ քրեական գործ հարուցել Ջալալ Հարությունյանի նկատմամբ։ Հետաքրքիր է, որ այս ընթացքում քրեական գործերից դուրս է մնացել պատերազմի ամբողջ ընթացքում Հայաստանի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը։ Վերջինիս շրջապատից տեղեկացան, որ Գասպարյանը գտնվում է ռուսական շրջանակի Հովանու ներքո, եւ դա է պատճառը, որ Փաշինյանը չի շարունակում շոուն եւ Օնիկ Գասպարյանին չի ընդգրկում իր սկսած շոուն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ուժը հայրենիատ կուսակցության նախագահ Տիգրան Արձականյանը ոչ միայն պետությանն է խախտում, այլև մարդկանց։ Նախորդ համարում ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ վերջինս պետությանը խախտել է ներկայացնելով կեղծ փաստաթղթեր։ Պարզվում է, նա ֆինանսական հարցերում է խախտելու վարպետը եւ շատ ներկրում դատարանով են մարդիկ Արձականյանից գումար ստանում։ Ժողովուրդ օրաթերթը ապրիլի ուսումնասիրությամբ պարզել, որ 2014 թվականի մայիսին կենտրոն և նոր պահանջ դատարանը որոշում է գայացել Տիգրան Արձականյանի հոգուտ Անդրեյ Սիչի բռնագանձել 308,000 ԱՄՆ դոլար, որից 204,000 ԱՄՆ դոլարը որպես փոխհարության գումար, իսկ 103,000 ԱՄՆ դոլարը փոխհարության գումարը սահմանած ժամկետում չվերադարձնելու հաշվարկված տույժ։ Պաստորաթերթը գրում է, Երևանի ավականում սպասվող ընտրությունները կարող են հետաքրքիր զարգացումներ ունենալ և դառնալ գործող իշխանությունների յուրահատուկ կարապի երկը։ Պաստորաթերթի տեղեկություններով ընդդիմադիր հիմնական ուժերը գոնե այս պահի դրությամբ նպատակ ունեն ոչ թե միավորվել, այլ առաջադրել մեկ ցուցակ ու մեկ տեկտացու, այն հանդես գալ մի քանի քաղաքական միավորներով։ Նպատակը հստակ է, նախնական ուսումնասիրությունները ցույց տալիս, որ Երևանյան ընտրություններում որևէ քաղաքական ուժի բացարձակ մեծամասնություն ստանալ չի հաջողվի։ Ըստ այդմ ապա կենտրոն մասնակցության շնորհիվ հնարավոր կլինի ունենալ այնպիսի ներգրավվածություն, որ ընտրություններից հետո կարելի կլինի կազմակերպել կոալիցիա, այդպիսով Երևանի ավականյուն ԿՊ-ին դարձնել ընդդիմություն, գրում է Պաստորաթերթը։
Արգելներս, այսօր այսքան մեր օրվա մամուլի կարևորագույն հրապարակումները ես ձեզ ներկայացրեցի, լավ մնացեք, կհանդիպենք։